թորչ ու տղեն։ Լում են չեն լում մի մարդ, մի կնիկ։ Սրանք ունենում են մի մինուճ արտղա։ Այս մարդը թորչ է ալում։ Երբ հորերը մեռնելիս ալում, կնգանն ասում է. Այ կնիկ, չլիմ չիմանամ, որ դու մեր տղին իմ փեշակին տաս։ Ես 100 տարի չրչարվեցա։ Ինչ դադեցի, որ նա ինչ դադի։ Թող գնա մի ուրիշ փեշակ սովրի։ Ես ինչ էլ այլա, հալբատես էր գրած ճկատիս։ Տղեն մենձանում է, դառնում 10-15 տարեկան։ Մի օր մեր ու տղա իրար հետ քաղաք են գնում։ Բզարումը ման գալիս, էս տղյաչքովը մի թորը անգնում։ Թորը շատ ադիրը գալիս։ Նա անգնում է մոր ոտքերն ուղաչում, պղատում է, որ այդ թորն իր համար առնու։ Չէ, չէ, որդի, ասում է մերը, ըլիլ չի, քուհերը մեռներիս բասյա թարել, երկա թե լուծը դրել շլնքիս, որքի համար թոր չի առնու։ Չէ, մերա, չէ, պետք այդ թորն առնես ինձ համար, ասում է տղեն ու ընկնում մոր ոտները։ Թե կառնես, այդ թորնա, թե առնես ոչ, այդ թորնա, ասում է ուղային բռնում թորիցը։ Մերը տենում է, որ տղի ձեռիցը կարում չի պրծնել, փողա տալի ու այն թորը առնում։ Տղեն թորը շլակում է ու ուրախ-ուրախ տուն գալիս։ Էքսի օրը տղեն թորը վերաունում ու գնում ջուրը, ձուկ բռնելու։ Իրեք հետ դրեսին խեչահան անում ու աստոց կանչում։ Թորը ջուրն ա գցում։ Հենց որ տենում ա թորը բան անգել, ալաղ-մալաղ դուս ա հանում թորը։ Տենում ա, որ միջինը մի գորդ ա։ Գորդը թորիցը հանում ա ու ջուրը նետում։ Փոխի փոշման թորը էլի ջուրն ա գցում։ Թորը քաշում ա դուս, վրա երկու դոնում նելի էդ գորդն ալում։ Տղեն էլի էդ ջուրն ա գցում։ Թորը նորից ա ջուրը գցում։ Վրա իրեք դոնումը, էլի դուսա գալիս էդ գորտը։ Տղեն էս դոնումը, գորտը ջուրը չի գցում։ Ախպեր, ձուկը չի ինքնում, էլ ինչի եմ ջուրը գցում գորտը։ Բալքասայա եմ խսմաթը։ Տղեն վերաունում գորտը ու տուն բերում։ Գորտը վերա գցում հեռու դռան տակին, ու ինքը գալիս է նստում կրակի կշտին։ Մերը ռիկնաժամիցը տուն ա գալիս։ Տենում ա, որ տղեն ունքերը գիտած մռութը կախարած օջախի ղրաղին նստած ա։ Ինչ ես ունքերդ գիտել, որդի, հիվանդ խու չես, հարցնում ա մերը։ Ոնց չի ունքերս գիտեմ, այ մերը, ասում ա տղեն, էսօր ռավոտ են դեսը թոր եմ գցում, մի հատ գորդ ա բռնածս։ Ոչինչ, որդի, ինչի ես դարդանում, աստոց էտ ա ղրգել, էտ ես բռնել, դու ինչ անես, հալբատ էտ ա քուղս մաթը։ Ռավոտը վեր են կենում, տղեն հանդնագնում մերը ժամը։ Գալիս են տենում ջուրը բերած, տունը ավլած, դուսուտուն վեքաղած, ամաննին լվացած, խորակ նեփած, շորերը գցած, ամեն բան սարքին ու կարքին։ Հմա ինչ խդար փիքր են անում, միտք են անում, գլխի չեն ընկնում։ Էլի են դուրս գնում մեր ու տղա։ Էլի էդ գալիս են տենում, որ ռավոտվա նման ջուրը բերած, տունը ավլած, դուսուտուն վեքաղած, ամաննին լվացած, խորակ նեփած, շորերը գցած, ամեն բան սարքին ու կարքին։ Այ մերա, ասում ա տղեն մորը, բե ես տրանտակին բուս ու պահեմ, տեն ամեսով ա գալիս մեր տունը սարք ու կարքը տեղը գցում։ Մերը գնում ա ժամը, տղեն մտնում ա դրանք համակն ու բուս ու պահում։ Քիչ ա կենում թե շատ, հլմեմին էլ տենում ա, որ քնջխիցը դուս եկավ իր բռնած գորդն ու հուչի-քուչի կանելով մոտեցավ օջախին։ Մի քիչ դես ու դեն մտի կարավ, տեհավ օք միջիկա։ Մին կռած դարավ հավի ղդար, մին էլ կռած դարավ ոչխարի ղդար, մին էլ որ կռած տրակվեց ու միջիցը մի աղջիկ դուս եկավ։ Էնեն սիրուն, որ ոչ լսած էր, ոչ տեղնված, որ տենեիր, կոսեիր ոչ ուտեմ, ոչ խմեմ, քշեր ցերեք նրա շիմ շատ բոյուն մտիկանը։ Այդ աղջիկը տեղը վերաքաղում, ավիլը վերունում, տունն ու դուռը ավլում, ջուրը բերում, ամաննին լվանում, թերեքնին սրբում, օջախի չորսի կուռը ջրահանում, խորակ նեփում։ Հենց ուզում ա, որ տանի ավիլը դնե դռան տակին, տենում ա տղեն են դիպը պզած։ Փախչում ա վերունում իր խեշը, որ հագնում, տղեն վրա ավազում ու բռնում, գորդը ղաչում պղատում ա, որ իրան բաց թողնում, տղեն թողնում չի, վերա կալնում ու գորդան խեշը կրակը գցում, որ էլ նա հագնու ոչ։ Մերը ժամիցը գալիս ա տուն ու տենում, որ տղեն օջախի ղրաղին նստած ա։
նրա կշտինել մի աղջիկ։ Էնեն սիրուն, որ ես աղջիկ ասեմ, դու հուրի մալաքի մացիր։ Նրա ռեսի շողքը պատերով նանգացելու։ Մերը եպի մանումա, որ աղջիկը գորդան միջից նա դուս եկած, շատ ա ուրխանում։ Տղին պսակումա դրա հետ ու թքավորի պես ապրում են։ Բայց դրանք մի հրևան են ունենում, մի պառավալում։ Դա վերա կենում ու գնում թքավորի կուշտը։ Թքավորն ապրած կենա, բա չես ասիլ, փլան-փլան տեղ մի մեր ու մի տղա են ապրում։ Նրանք թքավորի լայա հարս ունին։ Ինձ ղոշուն տու, գնամ քե հմա բերեմ։ Այս պառավը հետը վերա ունում են ղդար ղոշուն, որ մերինին գնացիլ մերին կչորներ, որ ծովի վրենին գնացել ծով կցամքեր։ Աղջիկը թուրը վեկալած ընկնում ա ղոշունի մեջն ու մի սահաթումը չիմն ու գլուխն են տալի։ Մնին ա սաղթողում, էդ էլ որ գնան խաբար տան թքավորին։ Թքավորը ուզենալիս ալում պրավի գլուխը տա։ Պառավն ասում ա, «Երկու են ղադար ղոշուն տու, հմի բերեմ»։ Թքավորը երկու են ղադար ղոշուն ա տալիս պրավին, որ գնային աղջկանը բերը։ Աղջիկը թուրը վեկալած ընկնում ա ղոշունի մեջը, չիմն ու գլուխն են տալիս ու մնին ա թողում, որ գնա թքավորին խաբարը հասցնի։ Թքավորը կանչում ա այս պրավին իր կուշտը, որ գլուխը տա, թե զուր տեղը նրա ղոշունը փչացրել ա։ Պառավն ասում ա, «Թքավորն ապրած կենա, դու ենաղին կանչեք ու կուշտն ու նրան ասա, որ գնա օղտը սարի քմակիցը ղրխանասին բերը, թե որ կարենա ոչ բերե, գլուխը տալ տու ու կնգանը քև եկալ»։ Թքավորը կանչում ա այս թորչու տղին, ասում, որ գնա օղտը սարի քմակիցը ղրխանասին բերը, թե որ կարենա ոչ, գլուխը տա։ Թքավորիցը իրեկոր մհուլ ա ուզում թորչու տղեն։ Թքավորը նրան իրեկոր մհուլ ա տալիս։ Թորչու տղեն գլուխ ա տալիս թքավորին ու թուշ գալիս տուն։ Ռիգունը տղեն տուն ա գալիս, ունքերը կիտած, լացակնքած, նստում կրակի ղրաղին։ Կնիկը հարցնում ա, «Ինչ ասավ թքավորը, ինչի ես ունքերդ գիտել»։ «Ոնց չի ունքերս գիտեմ, այն որ թքավորն իր ղոշունով կարում չի բերի, ինձ ասել որ բերեմ, պետք ա գնամ օղտը սարի քմագիցը բերեմ ղրխանասին, թե չէ թքավորը գլուխս տալ պտի»։ «Էդ դատարկ բանի համար ինչի ես դարդանում»՝ ասում ա կնիկը։ «Գնա թքավորիցը օղտը բերը բամբակ ուզե, օղտը բերնել քացախ ու արի»։ Թորչու տղեն նի ա հասնում թքավորի կուշտը, վեր ունում օղտը բերը բամբակը, օղտը բերը քացախը ու գալիս տուն։ Կնիկը ասում ա, «Օղտ նոր ճամփակերտս, ամեն օր մի սար անց կկենաս, վրա օղտը սարի դոշին կտենուս մի աղբուր, աղբրի ակը օղտը բերը բամբակովը կկապես, աղբրի շուրը դուս կոծես, օղտը բերը քացախը կոծես մեջը, ղրխանասին կգա, կխմե, կհարփե, վրեն կնստիս, կքշես, կերթաս թքավորի տունն ու իրան կտաս»։ Թորչու տղեն էս որ լսում ա, ունքերը նոր բացվում են, շատ ա ուրխանում։ Գնում ա թքավորի կուշտը, ինչ որ կնիկը ուզել էր, վերա ունում ու տուն գալիս։ Գնում ա աղբուրը, հմա որ ղրխանաս ու ոտնատեղը ըտենում ա, վախից սիրտը փորից ընկնում ա։ Ոնց կնիկը ասել էր, օղտը բերը բմբակով կալնում ա, աղբրի ակը, ջուրը դուս ածում, քցախով լցնում աղբուր նույնքը հեռու տապանում։ Շատ ա կենում թե քիչ, մնել տենում ա ռևած խրխանաս ու գլուխը, դեռ մի օրավար հեռու ոտնաձենը լսվում ա, ձին որ խրխնջում ա, սարուձոր ռոտում են, թորչու տղեն վախվխելով ծառերի ճղկների միջից մտիկ անում, որ ձի ու պնչածակերիցը դուս եկող կրակը աչքին անգնում, ուրի պես դողում ա ու լիզում փորը գցում։ Ձին գալիս ա, վրա ընկնում աղբրին ու խմում, քանի խմում ա ծրավում ա, քանի խմում ա ծրավում ա, հեչվելը խմում ա, որ աղբրումն էլ քցախի կաթիլ չի մնում։ Ձին դնթրում ա ու մնում տեղնուտեղը կանգնած, թորչու տղեն դուս ա գալիս մերուցն ու նստում ղրղանաս ու վրա, ճամփա ընկնում դպա թքավորի ամարաթնին։ Օղտը օրեն ճամփեն նա մի օրում նա կտրում ու ղրխանասին տալի թքավորին։ Թքավորը տենում ա, որ խապնով բան չի դուս գալիս։ Թորչու տղին կանչում ա ու ասում, «Յա ինձ հմա մի սիրուն աղջիկ պտիս ճարել, յա թե չէ քու կնգանը պտիս բերել, թե չէ ու գլուխդ տալ կտամ»։
թորչ ու տղեն Ռիգունը տուն ա գալիս, ունքերը գիտած, սև սրտած, կրակի ղրաղին նստում։ Կնիկը հարցնում ա. «Թքա որն ինչ ասաց, ինչի ես ունքերդ գիտել»։ «Ոնց չի ունքերս գիտեմ», ասում ա թորչ ու տղեն։ «Թքա որն ասելա, որ յա իր հմա իր այալախ աղջիկ ճարեմ, յա իմ կնգանը սիրան տամ»։ «Էդ դատարկ բանի հմար ինչի ես դարդանում»՝ ասում ա կնիկը։ «Գնա թքավորիցը իր մատն ունքնել ուզե, մի լավ շունել, մի փահլև անել, օխտը հատել իմ ասած քո գործեր, ու արի, ես քե կոսեմ, թե ոնց պտի աղջիկ ճարել»։ Թորչ ու տղեն գնում ա թքավորից նրա մատն ունքնել ա ուզում, մի շունել, մի փահլև անել, օխտը քո գործնել, ու տուն ա գալիս։ Կնիկը նրան սովորեցնում ա, թե որդի պտի գնալ, ինչ պտի անել, որ աղջիկը բերե, ու ճամփու ա դնում։ Օխտը որցերիցը մինը մորթում ա, ինքը ուտում ա, դմակը տալի շանը։ Մինն էլ մորթում ա փահլևանի հմա։ Փահլևանը միսը ուտում ա, դմակը տալի շանը։ Գնում են գնում, շատն ու քիչը աստոց գիտե։ Ճամփին տենում են մի մարդ։ Մի մենց ջրի վրա անգած խմում ա ու կանչում. «Վայ ջուր, վայ ջուր, որ խմեմ ծարավս հովանա»։ Թորչ ու տղեն ու փահլևանը գովում են նրա գիթութինը, որ սաղ ջուրը ցմակացնում ա ու դեռ հլավ վայ ջուր ա կանչում։ «Ես ինչի գիդութին», ասում ա իգիթը։ «Թորչ ու տղեն ա իգիթը, որ ասում են օխտը սարի քմագիցը ղրխանասին բերել ա, էդ ուր եք գնում, ինձ հետները չեք տանիլ»։ «Երկու չիլինք, թող իրեք հլինք, ընչի չենք տանիլ»։ Թորչ ու տղեն մի ворցել էս ջուր խմող իգիթի հմար ա մորթում։ Նա միս նուտում ա, դմակը շանը տալիս, ճամփային ընկնում գնում։ Գնում են գնում, շատն ու քիչ աստոց գիտե։ Տենում են մի ջաղաց, օխտն ա չքանի։ Տուն են մտնում, տենում, որ մի մարդ վերե կողալի նուտում ա ու միալ ար կանչում. «Վայ հաց, վայ հաց, ուտեմ փորս դնջնա»։ Թորչ ու տղեն գովում ա նրա իգիթութինը։ «Ես ինչ իգիթ», ասում ա լիր ուտողը։ «Իգիթութին նենա, որ ասում են թորչ ու տղեն օխտը սարի քմակիցը ղրխանասին բերելա, բա դուք էդ ուր եք գնում, ինձ հետները տանիլ չեք»։ «Ընչի չենք տանիլ», ասում ա թորչ ու տղեն։ «Իրեք չիլինք, թող չորսլինք»։ Մի ворցել նրա հմար ա մորթում, միս նուտում են, դմակը շանը տալիս ու ճամփային ընկնում։ Գնում են գնում, շատն ու քիչ նաստոց գիտե։ Տենում են երկու սար, իրեք օրավ ար մինը մնուցը հեռու։ Սարերի գլխին կապած ա մի ճոպան, մեջը մի մենց ջղած քարանց կացրած։ Մի սարի գլխին մի մարդ ա կանգնած, մեկելի գլխին մինը։ Սա մի ճկթով ջղած քարը տալիս ա, գնում ա նրա կուշտը, նա ճկթով ջղած քարին տալիս ա, գալիս ա սրա կուշտը։ Թորչ ու տղեն գովում ա սրանց իգիթութինը։ «Է, էս ինչ իգիթութին ա», ասում են նրանք։ «Իգիթութին նենա, որ ասում են թորչ ու տղեն օխտը սարի քմագիցը ղրխանասին բերելա, բա դուք էդ ուր եք գնում, մեզ հետներ ու չեք տանի»։ «Ընչի չենք տանի», ասում ա թորչ ու տղեն։ «Չորս շիլենք, թող վեց հլինք»։ Նա երկու ворց մորթում, միս նուտում են, դմակը տալի շանն ու ճամփանգնում։ Գնում են գնում, շատն ու քիչ աստոց գիտե։ Տենում են մի ճամփ ու կշտին մի մարդ գլխի վրա ցիցելած։ Հարցնում են, թե նա ինչ փեշակ ունի։ Ասում ա, որ ինչ որ մարդիկ աշխարում խոսում են, նա գիտի, թե ինչ են ասում, ում մասին են խոսում։ Թորչ ու տղեն գովում ա նրա իգիթութինը։ «Ես ինչ իգիթ», ասում ա իմաստունը։ «Իգիթը էնա, որ ասում են թորչ ու տղեն օխտը սարի քմագից ղրխանասուն բերելա»։ «Բա դուք էդ որդի անեք գնում, ուր եք գնում, հետներ ուտ ինձ չեք տանի»։ «Ընչի չենք տանի», ասում ա թորչ ու տղեն։ «Վեց չիլինք, թող օխտն ըլինք»։ Մի ворցել սրա հմար ա մորթում, միս նուտում են, դմակը շանը տալիս ու էլի ճամփային ընկնում։ Գնում են գնում, շատն ու քիչ աստոց գիտե։ Հասնում են թքավորի ամարատնում, գնում են նստում հրսնախոսի քարի վրեն։ Նա զիր վեզրնին գալիս են հարցնում, թե ինչ մարդիկ են։ Թորչի տղեն ասում ա, որ են փլան-փլան թքավորի մարդիկ են, եկել են աղջիկ ուզող։ Թքավորը հարցնում ա, թե ինչ խդար ոսկի են բերել հետներում։
Երբ որ իմանում ա, որ մի հատ էլ ա ոսկի չունեն, ասում ա, որ հաց տվեք ուտեն գնան, դրանք իմ լայաղ մարդիկ չեն, թե առանց ոսկ ու են եկել, դրանք կարալ չեն իմ աղջկանը պահել։ Նրանց հիմա մի ընգանի խորակ են եփում ու դնում առաջներում։ Ալիրու տողն ասում ա. Հեչվել ա ես համը տենամ ոչ, իմ աղեն կարալ չի ուտել։ Ես ասում ա ու ընգնան իմ աղաքը քաշում, մի շնչումը լավ լպստորում, կլեկում ու դնում ղրաղը։ Դե գնացեք, մեկ էլ ընգնանենիքը բերեք, ես մի պտարովը ես համը ոնց տենամ։ Գնում են ամեն մնի հմար, օխտը ընգնանի խորակ եփում ու բերում։ Էքս յորը թքավորի եպ լսում այդ շատ ավախենում, են ղայդի դժվար բան էր ուզում նրանց աղաքը դնել, որ կարենան ոչ գլուխ բերել։ Նա ասում ա, որ մի շուն բերեն իր շան հետ կռվելու։ Թորչ ու տղեն դուս ա կանչում իր շանը, որ վրա ա գալիս թքավորի շան վրա, բգիցը բռնելն ու խեղտելը մին անում։ Թքավորը մի փահլևան ա ուզում, որ իր փահլևանի հետ կող բռնի։ Թորչ ու տղի փահլևանը թքավորի փահլևանի ձեռից է բռնում ա, որ հուպ ա տալիս ձեռը ճոճվում ա ու փշրվում։ Թքավորը եպտենում ա, որ զորով կարում չի նրանց հախիցը գալ, ուզում ա նրանց սատանութենով ջնջել։ Հրաման ա տալիս, որ ջուրը կտրեն դբան նրանց օթախը, որ նրանք միջին խեղտվեն։ Ջուր խմողը դունչը դնում ա դրան ու մի դոնում հուր անում, սաղ ջուրը ցմաքում ա։ Թքավորի իլաջը որ կտրում ա, նրանց խորակը դեղում ա, որ նրանց տա կտոր է։ Թորչ ու տղեն մատնունքը դնում ա խորակի մեջը, տենում ա, որ դեղը ճկվեց, խորակը ղրաղ են դնում։ Թքավորն ասում ա. Լավ, դուք լա եղեք աղջկանը ստանելու, պետք ա եմ աղջկա համար աթը վեր ունի կուսներ ու տտանիք։ Էդ վաղ թորչ ու տղեն հարցնում ա իմաստունին, թե թքավորը էլ բան ունի ասելու, թե չէ։ իմաստունն ասում ա, որ թքավորի մերը կտրած ա, էս քշեր խոսում են, որ վաղ են կուրը ծեքի, թե չէ աղջկանը մեզ տան։ Էքս յորը ջղաց քարե ժաշտվողի գետնին ուսերուն տակ են տալիս, որ աղջկա համար ա թը վեր ունին։ Թքավորը թողնում չի, ասում ա. Ես ղաբուլ եմ, վեկ ալեք տարեք աղջկանս, ոնց որ դու կուզեք։ Սրանք վեր են կալնում թքավորի աղջկանը ու էլեղ ճամփա ընկնում։ Իմաստունն իր տեղն ա մնում, ջուր խմողը իր տեղը, ալիրու տողը իր տեղը, ջղաց քար ժաշտվողնին իրենց տեղը։ Թորչ ու տղեն թքավորի պահլևանի ու շան հետ առնում ա ու թքավորի հրսնացուն գալի թքավորի կուշտը։ Թքավորը էնենց գիդենալի սալում, թե թորչ ու տղեն էլ էդ գալու չէ։ Զորով նրա կնգանը տարած ալում իր ամարաթը։ Եբ լսում ա, թե նա գալիս ա, հրաման ա տալիս, որ բաղնսի ջուրը դեղ են, որ նրան բաղնի ստանեն ճամփու կեղտը լվանալու։ Թորչ ու տղեն բանը գլխի անգնում, ասում ա, որ թքավորը իր հետ բաղնի զգա, մենակ վախում ա։ Թքավորն ու թորչ ու տղեն բաղնիս են մտնում։ Թորչ ու տղեն մատից ա հանում ա թքավորական մատնունքն ու ջուրը գցում, էն սհաթին դեղը ջրի երեսն ա անում։ Թորչ ու տղեն թքավորին բոթում ա ու ջուրը գցում, տենում ա, որ նա ուռավ ու տրակվեց։ Ինքը հագնում ա շորերը թքավորի ու նստում նրա թախտին, ինքը թքավոր ա դառնում իր կնիկը թքավորակին։ Հետի աղջկանը տալիս ա պահլևանին, մորն էլ կանչում ա իր կուշտը։ Օխտ նոր ու օխտը կշեր հրսանիք են անում ու մի լավ ուրխանում։ Աստանը իրեք խնձոր կաթի, մինն ասողին, մինը լսողին, մինն էլ ալամ աշխարքին։